Arat horasnem. Rade. De ce mângaș? Ce bine mânga. Cer. Ura! Anțan, anțan, ce smică. Stop, baby, ure se fazum, este cangnat. Este cangnat. Ure se tum, stop, baby, este cangnat, sunt ure se fazum. It's all about humanity. Հայություն ջան, բարև, այսօր խաղում ենք Stumble Guys խաղը, ես մենակ չեմ լինելու իհարկե, իմ հետ խաղա Shadow Games-ը։ Առաջինը ներկերի աշխարհը դզեց։ Գնաց։ Ներկերի աշխարհը միշտ պայծառ ձայնի չունի, օրը մեզ համար տոնը։ Սպասի, սպասի, ուր ես դու։ Արդեն տարվեցի մի անգամ, արդեն սատկա։ Ոտներից տակ դու ես ընկնում։ Չէ։ Գնա, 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 չեմ հասցնում, ո՞նց ենք ուրեմն։ Ուր ես։ Էն անդերանոցում։ Ինչ անդրանոց, արյա, չես կարող միշտ վարասես դրա տիպը։ Ինձանից առաջ ես, ոնց կարա տենց բան դնի։ Ես ինձի չեմ դնում, այ, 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 ահա։ Որտեղ ես, իսյականից, հա, իրար հետ գնում ենք, ես է գիտեմ ներքև ես։ Որը չէ ընգա։ Ընգա։ Ընգար։ Հա, իրար հետ ընգանք։ Ջունիկների աշխար միշտ պայծար, ճանչում որ, որը մեզ համար։ Հայ, դեպ, բանը, լիկ ու սպսկրիբի արեք մեզի։ Ինչ անեն, լիկը։ Լիկ ու սպսկրիբի։ Լիկ ու սպսկրիբի։ Հա։ Արա, կաշվ ես սով էր, ընգել էր, ոտ իստակ չեր դավոնք։ Ես անգան պետք է անստենք հաջորդ աշխարարի, ուր ես։ Ձնագնդիկը քիչ էր հիմա էլ։ Ես ձնագնդերը անցել եմ եկել, ես դուստե։ Չէ, մարդիկ են ոտից տակ ընգնում։ Իսկ դու ձնագնդերի տակ։ Նա եկ կանգնել է, չի թողում անցնել։ Արի, ես քեզ տանում եմ։ Ձեռը դուտ քաշում։ Դու ձեռը։ Դու բավջե, ինչ գունի ես։ Ես կողքդ եմ, ես, ես բանով։ Հանքափորի գլխարկով մարդ եմ։ Ես որ լուսկա գլխարկի վրա։ Անցար։ Հա, արի, ձերդ դու, արա չէ ցենցել, սպաս, կենցել ասում ցենցել։ Չմորանակ, սիրելի բաժանորդագրողներ, լիկ ու սպսկրիպներ մեզ տնեք, ու կալակոլչիկին հուպտալ, չմորանակ, որ չբաց թողեք հետագա ապագա բոլոր վիդյոները։ Ուզում ասի, բան, սանգակին սեղմեք, էլի չմորանակ սանգակին սեղմել։ Արա, դրա վրա մի մնա։ Ինձի բրդեցին, ես չէի։ Արի, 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 քանի անցել ենք դե։ Այսի շատ դժվար։ Արի, դժվար չի, մեկ ես կողմ ես գնում, մենք են կողմ, ես անցա։ Լուրջ։ Ինձ վարկյաններ ա պետք, որ այս աշխարհները ես անցնեմ։ Ես գիտեմ, քեզ վարկյան։ Պրոստը քեզ եմ սպասում, ամեն անցնելուց հետո քեզ եմ սպասում, նայ, նայ, ոնց ա փախնում։ Արի, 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 մի վրազի, դեռ մարդ չկա ֆինիշում, արի։ Գալիս եմ։ Քաշվեք է, կանգնել են ու շեն չեն շարժվում, չհասցել են, չկանգնես, արի, սպաս, ես խի եմ մնացել, որ գնամ։ Գիտենց հարեց, խի ես հետքան սպասում, ժամանակ գործունում, այդ պլուսը հենց բարձրանում ա, մոտիկ կանգնի, շուտ անցի վրայով։ Վախում եմ։ Բրավ, արի, ձեռը դու։ Ակնան։ Դա այստեղից վախեցի։ Թրի, թրի, շուշուտ, շուշուտ, թրի։ Ջրի մեջ եմ թռնում, ինչի եմ ջրի մեջ թռնում։ Ջուր չի, ներկա։ Արի, շուշուտ, ֆինիշի մոտ քեզ եմ սպասում, թրի, ձեռը դու։ Անցանք, անցանք ես մեկը։ Թրի, սպասի։ Արա, գնաց մեջին կանգնեց, սպասեց։ Ասիր, սպասի։ Ես միջև մեջը մտնելն էի ասում։ Լայ, որ չկպավ է։ Վախտ ունի է։ Ես բարձրությունից վախում եմ։ Արա, թրի, այդ բարձր բաների որով վել վեր է։ Ուր եմ գնում է։ Այն բարձր բաների որով պետք է թռնեիր։ Դե չէ ընգար։ Չէ, բեր է վնգա։ Stop, baby, ուր ես վազում, ես տը կանգնած։ Ես տը կանգնած։ Ուր ես հետում, stop, baby, ես տը կանգնած, ընդ ուր ես վազում։
Ա բոթում են։ Արա, հայերեն խոսա, բոթելը որն է։ Բոթելը հայերեն խոսքա։ Արա, հա, բայց շատերը չեն հասկանա։ Ասա բրդում են։ Խալխ, խալխ, գնեք, բոթելը հայերեն խոսքա, թե չէ։ Գնացինք։ Արա, թող անցնեմ։ Բրան է։ Ոնց գցեցե։ Ոխ, գլուխս ճարտվեց, արա։ Ուր ես դու, բրդեմ գցեմ ներքև։ Դուշման է, ինչ է։ Ժողովուրդ ջան, Ժողովուրդ։ Մի խանգարի, հոբ հաջողությունը ասեմ, հելեն գնանք տներով մեր գործերով։ Լավ։ Լավ։ Ժողովուրդ ջան, չենք մոռանում բաժանորդագրվել, հավանել վիդեոն, գրել կոմենտներ, հարցեր տալ, որոնց որ ես անպայման կպատասխանեմ ու տարածել վիդեոն։ Շնորհակալություն բոլորիդ։ Հատկապես ինձ։